Սուրբ Վալենտին կամ բոլոր սիրահարների օր։ Այս տոնը մի շարք երկրներում, ինչպես նաև Հայաստանում, նշվում է փետրվարի 14-ին։ Ո՞վ է Վալենտինը և երբ են Հայաստանում սկսել նշել այն։ Վալենտինի օրն ի սկզբանե նշվել է որպես պատարագային տոն, նվիրված վաղ քրիստոնեական շրջանի սրբերից մեկի՝ Սուրբ Վալենտինիոսի հիշատակին։ Վերջինիս ըստ ավանդության դատապարտել էին մահվան զինվորներին գաղտնի պսակադրելու համար։ Ավանդությունն այնուհետ ասում է, որ կալանավայրում նա բուժել է բանապետի աղջկան, որին էլ հետագայում սիրահարվել է։ Նշվում է նաև, որ մինչև իր դատավճռի կատարածումը նա հրաժեշտի նամակ է թողնում իր սիրած էակին, որի վերջում գրված է լինում. Քո Վալենտին։ Իսկ ինչպես միջազգային այս տոնը գրավեց հայ սիրահարների սրտերը։ Բաց թիվին տոնին ընդառաջ հարցախույզը իրականացրել Երևանի փողոցներում։ Երիտասարդները կիսվեցին իրենց օրվա ընթացքում ստացած անակնկալներով ու նվերներով։ Ծաղիկներ ու դուխի։ Իսկ դուք։ Ես նվիրել եմ։ Վալենտինք եք։ Հա, ատկրիտք է։ Չեմ ստացել։ Չէ, չունեմ։ Ես իրան եմ նվեր տվել, ինքը ինձ։ Ինչ եք նվերել։ Ցկի ցարքած բաներ ու կոնֆետներ ուտելիքներ։ Տենց չիպս, լեյս, տենց բաներ եմ իրան նվիրել։ Հարցը դից վզնաց։ Մատանի եմ նվեր ստացել Վալենտինի օրվա կապակցությամբ։ Իսկ դու։ Ես ինքն ինձ նվեր չի ասել։ Վալենտինին ընդառաջ քաղաքական գործիչները լուրջ քաղաքական տեքստերից անդրադարձ են կատարել նաև սիրո բարեմաղթանքների։ Հայաստան խմբակցության անդամ Սեյրան Օհանյանը իր Facebook-յան էջում լուսանկար է հրապարակել և կից գրել. «Ընտանիքը ծնվում է սիրուց, իսկ աշխարհը սիրո կարիք ունի. Մի ընտրեք կանանց, որոնց հետ կարելի է ապրել, այլ ընտրեք կնոջ, առանց որի անհնար է ապրել»։ Ուժը հայրենյաց կուսակցության նախագահ Տիգրան Արզականցյանն ու իր կինն էլ տեսանյութ են հրապարակել սոցիալական ցանցի իրենց էջերում, որով շնորհավորել են բոլոր սիրահարներին։ Տարբեր երկրներում տոնը նշում են յուրովի, օրինակ Ճապոնիայում այսօրը քաղցրավենիքներ են միմյանց նվիրում։ Ֆրանսիացիների մոտ էլ Վալենտինի օրն ընդունված է զարդեր նվիրել, իսկ ռոմանտիկ Դանիայում իրար չորացած սպիտակ ծաղիկներ են ուղարկում։ Սակայն աշխարհում մի քանի երկրներ կան, որոնք Սուրբ Վալենտինի օրվա նկատմամբ իրենց վերաբերմունքով տարբերվում են մյուսներից։ Առաջինը Սաուդյան Արաբիան է, որն աշխարհում միակ երկիրն է, որտեղ այս տոնը պաշտոնապես արգելված է, ընդ որում մեծ տուգանքների վախի ներքո։